էր ընթանում, ոչ չէ, թե այդ կապած ինչ փուլում է, ինչ է բացել այս ընթացքում։ Ծառայական քննություն են ծավալտվի, այդ հարցերի պատասխանները կստանանք։ Պարոն Հովանեսյան, Սամվել Աբոյանի կոմունակիցների մեքենայի վրա էին հարցակվել եւ նրանք դիմել են ԱԱՑ-ին, որպեսզի ստուգումներ իրականացնի։ ԱԱՑ-ն այս գործով զբաղվում է։ ԱԱՑ-ն այս գործով զբաղվում է, գործը ամբողջությամբ բացահայտված է։ Շրջանակը պարզ է, որևէ դավադրություն կամ չգիտեմ ինչ որ մի բան մանգալ պետք չի, դա երկու խումբ անձանց միջև ֆինանսական հարցերի պարզաբանման արդյունքում ծագած վեճ է։ Առաջիկա ժամերի ընթացքում կլինի հաղորդագրություն ոստիկանության եւ ազգային հավատանքության ծառայության համատեղ աշխատանքի վերաբերյալ եւ բոլոր մանրամասները հայտնի կդառնան ձեզ։ Պարոնացիա, ֆեյք օկտատերերի հետ կապված արդյոք գործընթացը շարունակվում է ԱԱՑ-ի կողմից եւ նոր անձին կան ովքեր հայտնաբերվել։ Գործընթացը մշտապես շարունակվում է, եթե կլինեն համացանցում նյութեր տարածող, որոնք կպարունակեն հանցակազմ, մշտապես այդ գործընթացը շարունակվում է։ Այս ընթացքում ի՞նչ է հայտնաբերվել, ի՞նչ տիպի նյութեր են եղել, որոնք հանցակազմը պարունակեն։ Հաղորդագրությունը տարածվել է, հայտնի։ Չէ, եթե լինի կտարածվի։ Պարոնեցյան, դուք ինչով եք բացատրում Արզուման Հարությունյանի հրաժարականը, փաստորեն ժամերի տարբերությամբ հրաժարական ներկայացրեցին երկու եղբայրներ՝ Գագիկ եւ Արզուման Հարությունյանները։ Պարոն Հարությունյանը ծառայել է ազգային հավատանքության մարմիններում շուրջ 35 եւ ավել տարի։ Եվ նա զեկուցագրով դիմեց իրեն երկարամյա ծառայության կապակցությամբ ազատելու խնդրանքով եւ որը բավարարվեց։ Շնորհակալություն։ Ով կփոխարինի Պարոն Բարեցյան։